Առաջնորդության դպրոցում ուսում առածաները գիտելիքներով եւ փորձառությամբ զինված ավարտեցին ուսման մեկամյա շրջանը։ 2009-ից գործող դպրոցի 60-ից ավելի շրջանավարտների շարքերն այսպիսով համալրվեց եւս 20-ով։ Ոտք դնելով նոր կյանք, նրանք պատրաստ են պատվով դիմակայելու իրենց ճանապարհին հանդիպած բոլոր փորձություններն ու խոչընդոտները։ Հնարինը ոչինչ է։ Պատմության մեծագույն բռնցքամարտիկներից մեկի Մուհամեդ Ալիի խոսքերն են որպես կարգախոս ընկած առաջնորդության դպրոցի ուսումնառության հիմքում։ Դպրոցի հիմնադիրը համոզված է, շրջանավարտները պատրաստ են իրենց գիտելիքներն ու փորձը ծառայեցնել հանուն իրենց երկրի բարեկեցիկ ապագային։ Մենք հավատում ենք իբրև առաջնորդության դպրոց, որ Հայաստանն ունի հրաշալի եւ բարեկեցիկ ապագա եւ դրան ուղված մեր քայլերը փորձում են կատարել կոնկրետ պրոֆեսիոնալների եւ երիտասարդների համագործակցությամբ։ Ուսման շրջանում իրենց փորձով ու հաջողությունների հասնելու սեփական բանաձևերով դպրոցի սաների հետ կիսվել են տարբեր ոլորտների բազմաթիվ պրոֆեսիոնալներ։ Վերջին դասախոսությունը տեղի ունեցավ հենց ավարտական երեկոյի ժամանակ։ Իրենց փորձը շրջանավարտերին փոխանցեցին HSBC բանկի տնօրեն TS Clements-ը եւ Vivaselem Pes ընկերության գլխավոր տնօրեն Ralph Hirikyan-ը։ Ճանապարհը լիալինելու դժվարություններով, խնդիրներով, մարտահրավերներով, որակայներով, խաբեբանկներով, բայց դուք պետք է լինեք ուժեղ։ Եթե առաջնորդ ուզում եք լինեք ձեր ասպարեզներում, պետք է զինված լինեք մարդկային և աշխատանքային արժեքներով։ Բաշտոնը, ուժը, որ գալիս է բաշտոնի հետ, թող չի վերացնե ձեզ։ Եվ ով ձեզ կհատկացնե ինչ-որ մի արհեստական աջակցություններ, դա մի ընդունեք, արհեստականը ժամանակավոր է, բայց այն, որ դուք կվաստակեք ձեր ուժերով, դա հավերժ է, դա մշտական է։ Առաջնորդության դպրոցի 7-րդ սերնդի ավարտական երեկոյի գեղարվեստական մասնապահովեցին Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոցի աշակերտները։ Իսկ վերջում Եվրամիության, Ճապոնիայի, Գերմանիայի ու Մեծ Բրիտանիայի դեսպանների, Աժուտի միջազգային հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ղեկավարի եւ Vivaselem Pes-ի գլխավոր տնօրենի ձեռամբ տեղի ունեցավ հավաստագրերի հանձնման պաշտոնական արարողությունը։ Լիլիթ Մարտիրոսյան, Հակոբ Սարգսյան, Առաջին ալիք։